Նուրքարտի նոր գործընկերն է Medest Aesthetic Բժշկության Կենտրոնը, որը ներկայացնում է կոսմետոլոգիական ծառայությունների լավագույն ցանկ, սկսած Ալեքսանդրիտային լազերային էպիլյացիայից մինչև նմանը չունեցող խոր ուլտրաձայնային լիֆտինգի համակարգը։ Օգտվեք Medest Բժշկական Կենտրոնի ծառայություններից, վճարեք Նուրքարտով, կուտակեք բոնուս միավորներ և վայելեք Նուրքարտի քարտապան լինելու առավելությունը։ Ով զգում է գեղեցկությունը, հաճախ մոռանում է ժամանակի մասին։